համեցեք, պարոն Զուրաբյան։ Այնքան մարդու եք սովորացնում, պարոն Շարմազանը, որ մեկ-մեկ լսեք նաև քննադատության խոսքեր ձեր հասցեին և հանգիստ լսեք ու գիտեք, մեկ-մեկ կարող է մի լավ բան սովորեք։ Ձեր ելույթ ունեցեք։ Ես իմ ելույթը ունենում եմ և օգտվում եմ նաև իմ ելույթի այս հնարավորությունից նախ եւ առաջ անդրադառնալու համար այն հարցին, որը վերաբերում էր ընդդիմության կողմից այսօր առավոտը չգրանցվելուն։ Գիտեք, սա նաև հրապարակային հնարավորություն է սրա մասին խոսելու այս դահլիճում, որ մի քիչ իրար լավ հասկանանք։ Խնդիրը հետևյալն է, եթե դուք բերում եք օրենքներ, որոնք երբեք շրջանառության մեջ չեն եղել նախկինում, անցյալում, այն որոնք կոնցեպտուալ օրենքներ, տասնյակ օրենքներ, հազարավոր էջերով, որոնց մենք տեղեկանում ենք միայն նիստի սկզբից հետո, սա նշանակում է, որ դուք անարգանք եք ցուցադրում հենց ազգային ժողովի նկատմամբ, ընդհանրապես ժողովրդավարության ինստիտուտների նկատմամբ։ Սա նշանակում է, որ դες դուր է գալիս կառավարության կամ իշխանությունների դիկտատորական ոճը, կամ ազգականությունների ոճը, որ կարող է կառավարությունը ձեր կարծիքով նստի միտեղ, նստի մի դափոնորենք, գրի, բերի, լցնի արտահերտ նիստում ազգային ժողովում և այդ օրենքներից ոչինչ չիմացող պատգամավորները զբաղվեն դրանց շտամպով կայով։ Եթե դա է ձեր ոճը, ես կարծում եմ օրինակ, որ որպես մեծամասնություն դուք առաջինը պետք է ընդվզեիք նման գործելավոճի դեմ, բայց դուք դա չարիք, ձեր պատվի համար էլ դա լավ, որ անեիք, գնայիք ինչ-որ, չգիտեմ, բանակցությունների, ասեիք, որ իսկապես եկեք այն օրենքները, որոնք շրջանառության մեջ չեն եղել, հանրային քննարկում չեն ունեցել, այդ օրենքները հանենք, քննարկենք այն օրենքները, որոնք այնուամենայնիվ ինչ-որ քննարկման մի գործընթաց անցել են։ Բայց դուք ցույց տվեցիք ձեր դեմքը հերթական անգամ և այդ դեպքում մենք ունենք բարոյական իրավունք նաև կիրառել ընդդիմության ձեռքը այս պահին դեռ եղած լծակները նման պահվածքին համաչափ պատասխան տալու և նաև ցուցադրելու, թե մենք էլ կարող ենք ինչ-որ չափով արգելապակել ձեր այս կամայականությունները։ Եվ ձեր այս կամայականությունների արգելապակման մեր հնարավորությունները գնալով աճելու են, մի րոպե չկասկածեք դրա մեջ։ Այսօր ծիծաղում եք, վաղը լացելու եք։